Հյուզանդի բնակիչ եմ, 2004 թվականի պայմանագիր եմ կապել Գապշին, առաջ Վիսկոմն էր, հետո նարավ Գապշին, տուն ենք, մեր բնակարան սեփական տունը տվել ենք, հաստես Հյուզանդի փողոցի վրա, որ պետք է ստանանք Արամի 72-80 հատվածում կառուցվող շենքից, նույն երկու տարվա գումարը ստացել ենք, ու վերջ, երկու տարի հետո մենք իմացանք, որ կառուցվում է, ձգձգվում է, սպասեցինք, իսկ արդեն 2-3 տարի է գիտենք, իհարկե 2004 թվականից մինչև հիմա 8 տարի է, ոչ մի տուգանք չենք ստացել, ոչ մի վարձ չենք ստացել, ու հիմա պարզվում է, որ ամեն մի բնակարանը վաճառել են 2-3 հոգու վրա, չկա փոքր քառակուսի մետր, որը պետք է տային բնակիչներին տեղի, չի նախատեսվել, շենքը հենց հիմքը գծվել է ու կառուցվել է մեծ քառակուսի մետրերով, չի նախատեսվել, բնակիչներին անտեսել են հենց հիմքը գցելուց հետո, ճիշտ է, մենք դա իմացել ենք ավելի ուշ, բողոքարկել ենք բոլոր տեղերը, ինչքան որ կարելի է, ում որ կարելի է բոլորին, բայց ոչ մի դրական պատասխան չենք ստացել։ Քաղաքապետարանը մեկ շաբաթ առաջ ասեց՝ «Բերեք ձեր պայմանագրերը, մենք կնայենք, կտեսնենք», նայում են, տեսնում են, դեռ պատասխանը չկա։ Դրական պատասխան ոչ մեկից չենք ստանում, բացասական պատասխաններ հենց անենց գալիս են։ Դատեր են տվել, հետաձգվում արդեն 3 տարի դատերի մեջ ենք։ Ամեն ամիս մեկը չի ներկայանում, մյուսը չի ներկայանում, ու դեն շարունակ մինչև այսօր արդեն 8 տարի։ Խնդիրը կա, խնդիրը մի մասը օրենս դրական է, մի մասը նոտարի մեղավորությունն է, մի մասը մեր բնակիչների իրավագիտական ցածր աստիճանի պատճառով։ Կնքել են մի պայմանագիր, ենթադրելով, որ այլ պայմանագիր են կնքել։ Նոտարը մեղավոր է եղել որոշ դեպքերում, այսինքն ես ընդհանուր պատկերն եմ նկարագրում, որ կողմերին չի բացատրեն, թե իրանք ինչի տակ են ստորագրում և ինչպիսի հետևանքներ կարող են ունենալ։ Օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Այդ բոլոր իրավիճակները առաջացել են 1 տարուց առաջ, որտեղ իմ նշանակվելուց հետո փաստացի եղել է հետևյալ հանձնարարականները, որ բնակարանների երկրորդական արկու վաճառքը դադարեցնելու կամ կանխելու համար յուրաքանչյուր նոտար իր ձեռքի տակ պիտի ունենա տվյալ բնակարանի չկառուցված բնակարանի հատակագիծը եւ յուրաքանչյուր կլինի դա նախնական արկու վաճառքի պայմանագրի, կլինի հետագա վճարման պայմանագիր, այդ շենքի վրա թող ձեռքի տակ խաչակաշուն, որպեսզի երկրորդին չվաճառի։ Լուծումները շատ տարբեր, այսինքն օրենսդրական փոփոխությունների փաթեթը շրջանառության մեջ է։ Իհարկե սա փոփանք չի լինելու այն մարդկանց համար, որոնք այստեղ հավաքվել են, որոնք եւ արդեն իսկ այդ վիճակից տուժած են։ Բայց կարկնում եմ, այսինքն հետագայի համար այդ խնդիրները պետք է լուծվեն, այս պայծառությամբ պիտի հասկանալ, որտեղ է եղել նոտարի մեղավորությունը, արդյոք ակնհայտ եւ կոպիտ կա, որով ինքը պատասխանատու